Nakara çerti eski çangaran, Bolori ocakların tovaş pisi laura kutsunlar dedi. Bolori ocakların mişto urakanan, Zuykalorların baliklere lavından ilk kazmen. Yine sonra dırıçam, ve Roberti ocakumen gittim, parza Bolori arrite inçina, esor Zuykalorumen մեկ զույգեր, որոնք կազմում են հայկական օջախում մի լավ ընտանիք, որ այսօրվա դրությամբ պետք են օդի ջրիպես հայ ժողովրդին հարազատներին իրենց ընտանիքին։ Երեխեք ջան, ողջունեք, սա ձեր փորձնական ամենափորձությունն է, որ դուք մտնում եք նոր կյանք, Վալյա ջան, Հայ ջան, այսօրվա դրությամբ դուք արդեն զույգեր եք կազմել, ընտանիք եք կազմում, և դրա հետ մեկտեղ պետք է իմանաք ծնողների այն մեծությունը, այն քաղցրությունը, այն դաստիարակությունը, որ ստացել եք դու և այսօրվա դրությամբ կազմում եք ընտանիք։ Բարը մի զորը կդառնաք, դուք հետ կդառնաք հայրեր, ծնողներ կդառնաք և կիմանաք ծնողների մեծ պարտականությունները։ Ես ձեզ երեխեք ջան, առաջի հերթին հաջողություն, մեծ մեծ բախտավորություն եմ ցանկանում ձեզ, աշխարհի լավը ձեզ ունի։ Վալյա ջան, ներկու բան ասեմ, աղջիկ ջան, դու օջախը թողնում ես հայրական, դուրս ես գալի և գնում ես նոր օջախ, որը քո համար լինելու է իսկապես արդեն հայրական և հիմնավորապես հիմնականում ես լինելու այնտեղ։ Հրայրիս հետ միասին նորից եմ կրկնում, աղջիկ ջան, ինչ որ ունեիր աստեղ, ինչ որ մեծ հոգուտեր ես եղել, այնտեղ դու բազմապատկես, տասնապատկես և դարձնես այդ օջախը, շնացնես և ասեն հալալ եմ այդ օջախից, որ դուրս եկ է, այն քաթը քերել ես դու և դրանում ես հասկաց չունեմ, աղջիկ ջան, բարով այլ եք, Հրայր ջան, ձեզ մեծ մեծ բախտավորություն։ Բախտավոր եմ ձեր բալին։ Հրայր ջան, ցավեր տանեմ, թակավոր տղայեմ։ Վալյա ջան, քեզ էլ իմ աղջիկ ես, մենք լավ գիտենք աղջիկ ջան, ամեն ինչը անես, որ իրան սրտով լինի, լավ լինի, ես դրանով կասկած չունեմ։ Հրայրիս հետ միասին 100 ամյակներս են ցավապետ տոնել ձեզ, ես համուսնության։ Դավայ, ժողովուրդ ջան, խմեք։ Run!
ძალიან მოხდა პარტიზანი ამიერობაში სატანაი მიგზალე ფარგიშანი ფეპატი აღა ნიჩიბავი ძალიან საბჭენი ამი დენი სულიან პონესტაკავ კუჩიავ კუცასე უნ ნორმ ისტორიელესი თაკავ დაბანესკე ლოკო ალიანე სერენი მეტი ამასთა დამალი ასადმოკი მარგინი მარგინი გოსტონი მორტოსმი კი ანურასას ლეცრიცინა მუსასას წიგი ვარარეც ირამოსთა ამარ სერენი ზუკე დივარასას დავაკვირი მეტი ესო ასფასაი სუფ რამანო გემი სუფ აიაბედინი კანონაცემ საქ სუფ ამფიჩან ვარცრადი ყორენკო ასფაცე მიაბან სიროპაი ოცილცანად გიეთროთ ავიტენაკანცან მე Христос Астокони Агоксакинен Арзанасти Эсэ Цилевиз Дютеча Икмете Болориска Дютеча Цилевиз Эсар Кисак Хортучунне Тенегучунне Ахкатучунне Ивангучунне Декаручунне Аркарки Хортучунне Аспасы Замбини Хортучунне Чарупай Бачасу Сур Оран Ецур Рамбане Хорту Гирпусе Болор Долор Парабар Зирамистакан Эсэр Базар Имамра Орима Контюнне Աստված միսես օգնականին առաջորդեցի քորինցերից արժանանակին Թագուսակին արժանանակ Տիրոջ կողմից Սիրելի Զուգեր ջան որքան փակավոր դեսա Հրա ջան մինչև իմ արտերես ու քրիստոնես օրինքը ցածրած դինը դինում Որտեղ ես շուտ եմ, ինչ եմ իմ ապերի աշխարհ քրիստոնեի զաս, որ սիրասուն դինը դինանու։ Որտեղ ես թակավորպես եմ, ինչ եմ իմ, Տեր եւ աշխարհը քրիստոնեի զաս, ինքը ստեղծած քրիստոնեա դու կտանիքի, որ սիրասուն դինը Հիսուս կտանիք դինին, եւ ամենը հավատարությունը սիրես ինչ եմ իմ, այնպես։ Դոստոնի մամուշ կարս, մինչև իմա հնազամ սկրտում ես երկասատը, որ սիրա ամուշում ուտե իմանում։ Դոստերի միշ հանաս, մինչև իմա հոնա, ու նազամ սկրտում ես կար, որ սիրա ամուշում ին երտերի տեղիտում։ Սուր աչերը սուր պավետարանը հոտերով հայր, մենք բոլորս ասանթավորիրով, հիսուրկերան, ձեր ամուսական սուր խոտքի հեկաները նինի մանք, Հնազանդվեցեք միմյանց Քրիստոսի երկյուղով։ Գնայք իրենց մարդկանց թող հնազանդ լինեն, ինչպես կհնազանդվեն Տիրոջը, որովհետև մարդն է գլուխը կնոջ, ինչպես որ Քրիստոս գլուխն է եկեղեցու։ Եվ ինքն է փրկիչը այդ մարմնի, և ինչպես եկեղեցին հնազանդվում է Քրիստոսին, նույնպես և կանայք, թող հնազանդվեն իրենց մարդկանց ամեն ինչում։ Մարդիկ, սիրեցեք ձեր կանանց, ինչպես որ Քրիստոս սիրեց եկեղեցին և իր անձը մատնեց նրա համար, որ սրբացնի ավազանի մաքրությամբ խոսքով, որպիսի նա իր առաջ հարավոր կերպով կանգնեցնի եկեղեցին, որ ոչ մի արատ կամ աղտեղություն կամ նման բաներից ոչինչ չունենա, այլ լինի սուրբ և անարատ։ Նույն ձևով մարդիկ պարտավոր են սիրել իրենց կանանց իբրև իրենց մարմինները, ով սիրում է իր կնոջը, ինքն իրեն է սիրում, որովհետև ոչ ոք երբեք իր անձը չի ատում, այլ սնում և խնամում է այն, ինչպես որ Քրիստոս եկեղեցին։ Քանզի անդամներն ենք նրա մարմնի, նրա մարմնից և նրա Քրիստոսից։
եկել ենք մեր օջախը, ով որ ստեղ մնացել էր, թող շնորհավոր են իմ ծաղիկներին, բախտավորություն կամենան, որ մենք կգնանք ռեստորան, մեր ուրախությունը շարունակենք։ Բան ջան, ուրեմն մենզ եսեք, խավար ջան, չէ՞, ես եմ։ Հա, սատար ջան, սա։ Ռեստորան չեմ գա, բան ջան,
Երկիր Հայաստան, քաղաք Գյումրի, 10 դեկտեմբերի 2019 թվական, Վանատուր ռեստորանային համալիր։ Դիկնայք եւ պարոնայք, հարսանեկան հանդիսության առգարժան հյուրեր, Արզումանյան եւ Գևորգյան ընտանիքների ազգական բարեկամներ եւ երկընկերներ, բարուբեք եկել։ Թույլ տվեք ինձ սրտե ողջունել ձեզ բոլորիդ եւ եւս մեկ անգամ փաստել։ Երկու ընտանիքների բարեկամ դառնալու առիթն ու մեր նորապեսայի եւ նորարսի Սուրբ Թագուհի խորհուրդն է, որ այսօր այստեղ հավաքել է ձեզանից յուրաքանչյուրին, ինչպես նաեւ ցանկությունը երկու ընտանիքների եւ մեր հարսի ու փեսայի հետ միասին կիսել իրենց ուրախությունն ու բերքրանքը։ Ես կխնդրեի բոլորիդ հարմար տեղավորվել, քանի որ համենայն դեպս մի քանի ժամ անց եք կասնելու այս հյուրընկալ հարկի ներքո։ Ես կխնդրեի տղամարդկանց առավել մոտ նստել խմիչքեղենին, կանանց ուտեստենին, որպեսզի կարողանաք երկուստեք մեկ-մեկ ու հյուրասիրեն։ Իսկ եթե արդեն հարմար տեղավորվել եք, ապա ձեր թույլտվությամբ մենք սկսենք մեր այսօրվա տոնական միջոցառումը։ Եվ սկզբի համար ես կցանկանայի, որ հնչեին ծափահարուստներ տոնական միջոցառումը բոլոր հյուրերի պատվին, կցանկանայի ձեզ բոլորիդ մաղթել բարձր տրամադրություն և հաճելի ժամանց։ Ձեր ողջունի ծափերը։ Դե ինչ, հարգելի հարսանքավորներ, դուք արդեն հարմար տեղավորվել եք, իսկ նրանք, ովքեր հանդիսանում են կազմակերպիչն ու անմիջական մեղավորնային սորվա տոնական միջոցառման դերևս պարահրապարակում չեն, ուստի ես կցանկանայի ձեր բուրըն ծափեր ներքո նրանց սիրով հրավիրել էստեղ պարահարթակ։ Եվ այսպես դիմավորենք հարսանեկան շքախումբը, որը գլխավորում են մեր նորապեսայի ծնողները՝ Տեր և Տիկին Արզումանյաններ, Վահան և Լուսինե։ Ձեր ողջունի ծափերը մեր նորապեսայի ծնողներին։ Ես կցանկանայի, որ մենք նույնպիսի ջերմությամբ այս պահին ծափարենք և պարահարթակ հրավիրենք նաև մեր նորահարսի ծնողներին, մարդկանց, ովքեր այսօր նոր օջախ են ճանապարհում իրենց դստերը, հույսով, որ այնտեղ նույնքան երջանիկ կլինի, որքան և իր հայրական տանն եղել։ Դիմավորեք Տեր և Տիկին Գևորգյաններ, Ռոբերտ և Լարիսա։ Ձեր ողջունի ծափերը մեր նորահարսի ծնողներին։ Դե ինչ, հարգելի Արզումանյաններ և Գևորգյաններ, քանի որ օրն այս ուրախ և լուսավոր է ձեզ համար, թույլ տվեք ևս մեկ անգամ ինձ սրտե ողջունել ձեզ, ասել բարով եք եկել և բնականաբար աչքներդ լույսին ժորժանեք ևս մեկ անգամ, ծափարենք ու ողջունենք մեր հարսի ու փեսայի ծնողներին։ Իսկ այժմ ձեր բուրըն ծափերի ներքո ես կցանկանայի նաև այստեղ պարահրապարակ հրավիրել մեր տոնական միջոցառման երիտասարդ առաջնորդներին, մեր փեսեղպորը, հարսնակրոջն ու հարսնեղպորը։ Դիմավորեք Գեղեցկուհի Նարինեին, Գարիկի և Դավիթի ուղեկցությամբ։ Ձեր ողջունի ծափերը։ Դե ինչ, հարգելի երիտասարդ առաջնորդներ, ձեզ նույնպես ի սրտե ողջունում ենք։ Նախ և առաջ կցանկանայինք մաղթել, որ տարոսը ձեր գլխավորությամբ լինի այստեղ ներկա մյուս բոլոր չամուսնացած տղաներին ու աղջիկներին, իսկ այսօրվա պահով էլ կցանկանայինք մաղթել բարձր տրամադրություն և հաճելի ժամանց։ Եկեք ժորժյանի ևս մեկ անգամ ծափարենք ու ողջունենք մեր երիտասարդ առաջնորդներին։ Ուրեմն, ժորժյան, այսպիսի խոսք կա, ասում են, լավ մարդը սպասված է ամենուր և ամենտեղ։ Իսկ եթե դա նման գեղեցիկ հարսանեկան միջոցառում է, իսկ լավ մարդն էլ քավորի կարգավիճակում է, պետք է, որ սպասումները 3 անգամ ավելի շատ են։ Այնպես որ ես առաջարկում եմ այս պահին 3 անգամ ավելի բարձր ծափարել և սիրով պարահրապարակ հրավիրել մեր տոնական միջոցառման ամենասպասված և պատվավոր հյուրերին, մեր քավորին և քավոր կնոջը՝ Տեր և Տիկին Մեսրոպյաններ, Մարտին և Սյուզի։ Ձեր ողջունի ծափերը մեր քավորին և քավոր կնոջը։ Դե ինչ, քավոր ջան, ինչպես ընդունված է ասել, քավորն ապրած կենա, քավորին բարի քավորություն և ինչպես բոլոր-բոլորին մաղթեցինք նաև լավ տրամադրություն ողջ այսօրվա հարսանեկան երեկոյի ընթացքում, ժորժանեկեք ևս մեկ անգամ ջիգյարով ծափարենք ու ողջունենք մեր քավորին իր ընտանիքով հանդերձ։ Ուրեմ, ժորժյան, շատ ու շատ դարեր առաջ մեր պապերի պապերն էսպիսի ավանդույթ ունեին, որը եկել հասել է նաև մեզ։
Ընդունված էր հարսանիքի օրը, փեսային եւ հարսին կարկել հարսանեկան երեկոյի թագավոր եւ թագուի, եւ իհարկե սա ոչ պատահական։ Բանն այն է, որ նրանք հավատում էին, որ միայն թագավորն ու թագուին են ապրում, անհոգ ու երջանիկ կյանքով։ Ես առաջարկում եմ իմ եւ նաեւ ձեր անունից անհոգություն եւ երջանկություն մաղթել մեր գեղեցիկ զույգին։ Կարգեն նրանց հարսանեկան երեկոյի թագավոր եւ թագուի, ինչպես մեր պապերը կանային, եւ կցանկանային, որ բոլորով միասին ոտնգայս եւ բուրըն ծափերով նրանց սիրով հրավիրենք այստեղ պարահարապարակ։ Այնպես որ դիմավորենք մեր այսօրվա տոնական միջոցառման գլխավոր հերոսներին՝ մեր երեկոյի թագավորին եւ թագուն՝ Հրայր եւ Վալիա։ Ձեր ողջունի ծափերը։ Ավելի բարձր։ Ինչ մեր զույգին նույնպես ասենք, բարով եք եկել, մաղթենք սեր, երջանկություն եւ իհարկե խնդրենք իրենց համատեղ ամուսնական առաջին պարով տալ մեկնարկն այսօրվա տոնական միջոցառման։ Ես կխնդրեի հարգելի ծնողներ ձեզ, Թավոր ջան, ձեզ ու երիտասարդ առաջնորդներին տեղավորվել։ Լցվում է սիրտը անսահման ջերմությամբ, նայում եմ ես քո աչքերին, սիրահարած անցնում է կյանքս մի օրվա երազի պես, երբ ես ապրում եմ քո սիրով հրապուրված, դու մի աղջիկ ես մեկնեսով, իր բարի աչքերով տարավ ինձ երջանիկ բախտի ճանապարհով, դու միակն ես ով լցրել իմ կյանքը տաք արևով ու անսահման սիրով։ Լուսավոր երազի պես ես ինչ անուշ անուշիկ ես, հարևաշող լույս աղջիկ ես, դու անսահման գեղեցիկ ես, մի վայրկյանում սիրեցիկ ես, երջանիկ երազի եկել է օրը ինձ գիր համբուրիր, որ բաց են գաղտինքը մեր սիրով, ոչ աշխարհի արի երթվենք ու խոստանանք բարձրյալին, որ երբեք մեր սերը չի մարի, կվարարի մեր բախտը, ուրել մեզ տանի, ուրել մեզ հասնի, գիտեմ որ միասին է
Ձեր սափարոսն է Լեզվիկի, Հրային և Վալյան, շատովեր, դեն ինչ տեսություններ ես, Վարլինի, այչ տես էր ընտանեկան այս մեծ տոնի արիտով տովոր լուսնինի, ու գլխավոր է, կերեք խմեք, կև արեք, ուրախացեք և առաջնայել ուրախացեք մեր հասկի ու պեսեին, և ասվեք անգամ բոլորին մատում են վարձ տրամալություն և աջերի ժամաց, արգելի երաշմեր սիրով ուսում են ձեզ. Ձապերով դիմավորեք մեր ավանդական, հայկական, ախորժավեր ու գլխավորը տակ խորոված են ձեր սափարությունները։ Շապրեմ բոլոր պարողները, ուրեմ Ժորժյան, մեր հայկական իրականության մեջ ընտանիքը շատ հաճախ համեմատում են ծառի հետ, ծառ, որը կանգուն է շնորհիվ իր արմատների, արմատներ, որոնք հանդիսանում են մեր մեծերն ու մեծությունները, և ես կզանկանայի, որ մենք հիմա բոլորով միասին բաժակ բարձրացնեինք Արզումանյան և Գևորգյան ընտանիքների մեծերի և միևնույն ժամանակ նաև մեծությունների պատվին։ Եվ երկեք ցանկանայի նշել, որ այդպիսի մեծություններից մեր այսօրվա տոնական միջոցառումը իր ներկայությամբ պատվում է մեր նորապեսայի պապը Կրասնիկը, եկեք ծափարենք հատուկ մեր պեսայի պապին աչքա լուսանք տանք, Գյուլնարը տատը հարգելի պատճառներով բացակայում է, բայց եկեք նաև ծափարենք նրան և նրան նույնպես աչքա լուսանք տանք։ Ես Ժորժյան միջ նրանց կենացին անցնելը, ես կցանկանայի նաև, որ բոլորով միասին նախ և առաջ ոտնկայս հարգեինքի շատակ են տատիկ պապիկների, ովքեր ծավոք չհասցրեցին ապրել մինչ այս ուրախ և գեղեցիկ պահը մեր հարսի ու պեսայի կյանքում։ Եվ քանի որ սա հարգանքի նշան է, ես կխնդրեի բոլոր բոլորիդ ոտքի, խոսքը վերաբերում է և մեծերին, և փոքրերին, և կանանց, և իհարկե տղամարդկանց, բոլորիդ մեկ մարդուն խնդրում ենք ոտքի։ Կենացը գլխավորությամբ մենորապեսայի կողմից Վալոդիա պապիկի և Սեդա տատիկի, ինչպես նաև նորահարսի կողմից Գեղամ պապի, Մարուսյա տատիկի, Վալյա տատիկի և Բորյա պապիկի։ Ուրեմն Ժորժյան, խոսք կա, ասում են մարդ ապրում են քան ժամանակ, կայն դեռ նրան գետ մեկը հիշում են։ Ես համոզված եմ, որ մեր հարսի ու պեսային մահացած տատիկ պապիկներին այսօր և այստեղ հիշում են շատ շատերը, գլխավորությամբ իհարկե զավակների և թոռների,
Եվ վստահ եմ, որ այսօր ձեզանից յուրաքանչյուրի շուրթ էին իրենց պահով ընդամենը մեկ արտահայտություն էր. Ափսոս չտեսան. Իհարկե շատ ափսոս, բայց եթե միևնույն ժամանակ ես համոզված եմ, որ եթե ոչ ֆիզիկապես, ապա հոգեպես իրենք էլ այսօր այստեղ ներկա են, վստահ եմ, որ որպես ավակ ծնողներ իրենք էլ իրենց ծնողական օրհնանքն են փոխանցում էր հարսիկին ու պեսային, իրենց չապրած կյանքի տարիները բաշխում մեր զույգին, որպեսզի նրանց կյանքի դևողությունը երկարի, եւ վստահ եմ, ինչպես ձեր, այնպես էլ նրանց մեծագույն ցանկություններ տեսնել մեր զույգին առողջ, անհոգ, ուրախ ու երջանիկ, այնպես որ նրանց կենթանի վառ հիշատակի կենացում, նաև նրանց գլխավորությամբ բոլոր այն մարդկանց, ովքեր ցավոք այլևս մեզ հետ չեն։ Հոր եղբայր, հորակույր, մորակույր իհարկե քեռի, շնորհակալություն, կարող եք նստել։ Իսկ ինչ վերաբերում է մեր պապին, Կրասնիկին եւ նաեւ Գյուլնարա տատին, եկեք իրենց էլ մաղթենք քաջ առողջություն, ընտանեկան երջանկություն եւ բարեկեցություն, Տա Աստված մի շրջապատվածնեք ձեր զավակներով եւ իհարկե թոռներով ու գլխավոր ապրեք երկար, որպիսի այն իմաստությունը, որը կուտակել եք տարիների ընթացքում, կարողanak փոխանցել նաև ձեր թորնիկների զավակներին, այսինքն ծորներին, որպիսի նրանք էլ մեծանան ու այնպիսի լավ մարդիկ դառնան, ինչպիսիք ձեր զավակներն ու թորներն են։ Մի խոսքով, մեր հարսի ու պեսայի, տատիկ, պապիկների կենացը։ Սիրահարված գործերել է իմ ուսիսնող հարավը, սիրահարված գործերել է իմ ուսիսնող հարավը, մուրել գնա Yaçan zetan tarafı Burel gen ameli gegan Yaçan zetan tarafı Mamcan mamcan Torri kurban Masaure sonike Mamcan mamcan Torri kurban Asaure sonike Martu çetas te çetardi Ելերիկը մոնիկը Մարդու չտաս թե չէ դարդից Ելերիկը մոնիկը Կյանքից կեստանցել, պապիկ եմ դարձել Ձեր աշխար կանուն այ բալամ ես շատ եմ սպասել Կյանքից կեստանցել, պապիկ եմ դարձել Աշխար կանուն այ բալամ ես շատ եմ սպասել Տարիներս անցնում են գնում գնում Ամունես ես թոռներիս եմ թորում մեր Աստված Պահպանիր նրանց աչքերում Տարիներս անցնում են գնում գնում Ամունես ես թոռներիս եմ թորում մեր Աստված Պահպանիր նրանց աչքերում Հալալինի քորից կենացի խմում եմ գինին քորիմ արածը այ բալածից հալալինի տարիներս անցնում են գնում գնում անունս ես քորը
թե որ դունիմ հաղցեր բալեց Ավես ապրել քո կյանքը, հեշկար չունի տանիքը, որախանցիր թորներով ապգի տանեքի ծիրով։ Թորներից կենացի, խմում են գինի, որ իմ առազը այն բալացեց հալան լինի, տարիներս անցնում են գնում գնում, անունս ես թորներից եմ թորով,
Ուրեմն Ժորժ ջան, ես մեկ բանում վստահ եմ, եթե տարիներ շարունակ մեր նորապեսան եւ նորահարսը իրենց լավ են զգացել, եղել են առողջ, ապրել են անհոգ եւ երջանիկ, եւ կյանքում հասցրել են գրանցել որոշակի հաջողություններ եւ ունենալ ձեռքբերումներ ապաշտորիտ այն մարդկանց, ովքեր այս պայն իմ կողքին են։ Մարդիկ են, ովքեր ծնել, սնել, շահել ու պահել են մեր հարսիքն ու պեսային միջես օրը։ Մարդիկ, ումով հպարտացել են զավակները տարիներ շարունակ, եւ իհարկե մարդիկ, ովքեր եղել են կան ու կլինեն լավագույն օրինակը իրենց զավակների համար։ Եկեք մեր բոլորով միասին բարձր ծափանենք մեր հարսի ու պեսայի արժանի ծնողներին եւ բաժակ բարձրացնենք հատուկ իրենց պատվին։ Ձեր ծափարությունները Արզումանյան եւ Գևորգյան ընտանիքներին։ Դա Աստված ապրեք առողջ, երկար, երջանիկ ձեր զավակների գլխի ծամպակած, ու թող որ իրենք էլ միշտ եւ միշտ ուրախացնեն, ինչ ոչ նաեւ զարմացնեն ձեզ։ Եվ իրենց հաջողություններով ու ձեռքբերումներով, եւ նաեւ այն ճուտիկ բուլիկներով, ովքեր լույս աշխարհ գալով ամուր կդարձնեն իրենց օջախը, ձեզ էլ կդարձնեն աշխարհի ամենաուրախ ու երջանիկ տատիկ պապիկները։ Եվս մեկ անգամ ի սրտե ասում են շնորհավոր։ Սրտով կուզեմ գովել ծնողներիս կարոտը, մորը սրտիս պասումները, որ աստեղաց կրատը, թող օջախը միշտ շենա, ասելիսին ուն մայրին, թող երկինքը միշտ պարս լինի, իմ սրբություն իմ հայրին, թող օջախը միշտ շենա, ասելիսին ուն մայրին, թող երկինքդ միշտ պարզ լինի, իմ սրբություն իմ հայրի։ Որդիական ձեր հարգանքով ոչախիչյուն կդարնա, թող ոչախը միշենա, նազելիսին ուն հայրի, թող երկինքը իշպաս սրբություն իմ հայրի, թող օջախը միշենա, նազելիսին ուն մայրի, թող երկինքը միշտ պարզ լինի, իմ սրբություն իմ մայրի, ախերնեք ամեն օր, ամեն մի նոր մանկի, աշխարհ ջար բախտավոր լիներ միշտ երջանի։ Ախերնեք ամեն օր, ամեն մի նոր մանկի,
աշխարհ գար մաղտավոր լինել մի շերջանի աշխարհ գար մաղտավոր Ժորժյան պարում են ծնողների գլխավորության բոլորին սիրով հրավիրում են պարահրապարակ։ Նասանյարս խորոտա, խորոտա, գնակոտա, գորդորամաց ալվարդիրը, նրատեց կիր կարոտա, Նասանյարս խորոտա, խորոտա, գնակոտա, գորդորամաց ալվարդիրը, նրատեց կիր կարոտա,
բոլորի ձեռքերը բարձրացրեք, մենք երկու երեք չոր։ Բարի ընթանք ծանով, այն ու կսպետատեմ, ես խապեղ խանցանով, կտատեմ, պատատեմ, բարի ընթանք ծանով, այն ու կսպետատեմ, ես խապեղ խանցանով, we'll be right back.
Հավակեմ վատակում գալու չար չունեմ, սիրտս մի գրակ է էլ մանով չունեմ։ Սովակեմ վատակում գալու չար չունեմ, սիրտս մի գրակ է էլ մանով չունեմ։ Ես նրա մանեկա ստեղին կորբան է, ես նրա մանեկա ստեղին կորբան է, արի հայրանի բայց էլ ծավատան է, ձեր գալու վարդպանու շակ նարգիս կծան է։ Կանայք և աղջիկները մշտապես պնդում են, թե բոլոր տղամարդիկ նման են իրար, բայց ամեն դեպքում, երբ գալիս է ընտրություն կատարելու ժամանակը, միշտ էլ նախապատվությունը տալիս են նրան, ով առավել համարձակ է, առավել արի ու քաջ, խելացի և իմաստուն, ուժեղ և գեղեցիկ։ Եվ ես կարծում եմ, որ մեր հարսիկն էլ բացառություն չէ,
եւ նա էլ ընտրություն կատարելիս նախապատվությունը տվել է մի տղայի, ով եւ համարձակ է, եւ ուժեղ, եւ գեղեցիկ ու գլխավորը խելացի։ Եթե կարծում եք, որ մեր հարսիկը չի սխալվել եւ իրոք կատարել է ճիշտ ընտրություն, ապա այս պահին հատուկ բարձր ծափարում եք մեր փեսային հրայրին։ Շատ լավ։ Բայց Ժորժան, ասեմ, իմացեք, մեր հարսիկն էլ պակասը չէ, բարիս ամենադրական իմաստով։ Ուրեմն այսպիսի խոսք կասում են մարդկային սրտեր գերելու եւ ջերմացնելու համար հարկավոր է, որ հոգումդ արեգակ կրես։ Բայց ես կարծում եմ, որ այդ արեգակը մեր հարսիկը ոչ թե իր հոգումն է կրում, այլ հենց ինքն է տեղով մեկ արեգակ։ Արեգակ, ով կարողացավ հալեցնել մեր նորապեսայի սրտի սառույցը եւ իհարկե դա արեց շնորհիվ իր գեղեցկության, իր հմայքի, իր խելքու շնորհքի ու գլխավորը հայ աղջկան Վայել կերպարի։ Եթե կարծում եք, որ իրոք մեր հարսիկ այդպիսն է, ապա այս պահին հատուկ դատել բարձր ծափարում եք մեր հարսիկին Վալյային։ Դեին ձեր կենացը Փեսաջան շնորհավորում ենք։ Ուրեմն Ժորժան, նշեմ, որ ընդամենը մի քանի ժամ առաջ Գյումրու Սուրբ Աստվածածին եկեղեցում տեղի է ունեցել մեր նորապեսային եւ նորարսի պսակադրության արարողությունը։ Արարողություն, որի շրջանակներում մեր հարսիկն ու Փեսան հենց Աստծո տանը խորանի առջև խոստացել են Տեր ու հնազանդել մեկ-մեկու, միասին հաղթարել բոլոր դժվարություններն ու փորձությունները եւ համատեղ կիսել են գեղեցիկ պահերը, որոնք հաստատ լինելու են իրենց համատեղ կյանքի ընթացքում։ Դե Ժորժան, դուք մոտենում եւ շնորհավորում եք, երկերն էլ հատուկ հնչում են մեր հարսի ու Փեսայի պատվին։ Շնորհավոր։
Ժորժյան, պարում ենք։ Մարալ, մարալ, մարալ ես, մարալ սիրում ես, ես տանովին հարալ ես, մարուս սիրում ես, մարալ, մարալ, մարալ ես, ես սիրում ես, ես տանովին հարալ ես, մարուս սիրում ես, Lord of it,
Yeah, that's right.
Դե ինչ ապրեն բոլոր պարողները։